Բարև ձեզ, դուք դիտում եք քաղաքական խոհանոցավորման արտահերթ թողարկումը, սահմանին շարունակվում է լարված իրավիճակը, օրակարգում Արցախի անկախության ճանաչման եւ Հայաստան-Արցախ ռազմաքաղաքական դաշինքի կնքման հարցերն են եւ իմ զրուցակիցը Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանն է, բարև ձեզ Տիկինա։ Աստու բարի։ Տիկինա Ալավերդյան, եթե փորձենք ամենապարզ ձևակերպմամբ հասկանալ, թե ինչ է ենթադրում Արցախի Հանրապետության ճանաչումը, հասկանալի է, որ այս գործընթացը ենթադրում է քաղաքական իրավական հետևանքներ։ Խնդրեմ։ Դե նախ եւ առաջ ես ասեմ, որ ձեզ ճանաչումը, ինչպես այդպեսին, դա ոչ թե մի հայտարարություն է կամ մի քայլ է։ Ես անընդմեջ այս օրերին անընդհատ կրկնում եմ, եթե մենք չաշխատենք թե նախնական ընթացքում եւ հետո, պետք չի ճանաչել։ Որևէտև ճանաչումը, քո ճանաչումը չդառնա Թուրքիայի կողմից Հյուսիսային Կիպրոսի ճանաչում։ Գիտեք, որ միայն Թուրքիան։ Այո։ Ընդ որում լավը չէ զուգահեռը, քանի որ Թուրքիան իրոք օկուպացրել է Հյուսիսային Կիպրոսի մասը։ Եվ համ զուգահեռն է վատ, եւ պետք է ասեմ, Թուրքիա, մենք Թուրքիա չենք, եւ Արցախը դա Հյուսիսային Կիպրոս չէ։ Սա այս օրինակները, երբ որ մի պետություն է ճանաչել, շատ այդպես վտանգավոր են։ Մյուս օրինակները դա Ռուսաստան, որը ճանաչել է երկու նախ այդ ժամանակ դեռ չճանաչված պետություններ եւ մի երկու, երեք թե չորս պետություններ իրեն միացել են։ Արդյոք դրանից փոխվել է իրավիճակը այդ պետությունների համար, ինչ է, իրենք կարողանում են հիմա մասնակցել բոլոր այն միջոցառումներին, որոնք որ ճանաչված պետություններն են, ոչ, դա այդպես չի, բայց Ռուսաստանն ու այդ երկրները ձերք են բերել իրենց համար դե յուրե այնպիսի հիմք, որը հնարավորություն է իրենց տալիս, օրինակ ասել, որ մենք կնքում ենք եւ ռազմական դաշենք եւ երկկողմանի փոխօգնության պայմանագիր եւ այլն։ Հիմա երկու օրինակներն էլ, որ բերել եմ, դա խոշոր խաղացողներ են միջազգային հարաբերությունների մեջ։ Եվ պետք է հասկանանք, բայց ինչու չեն ճանաչում Արցախը։ Պետք է մենք այդ հարցը մենք մեզ տանք։ Դե միշտ հիմա մենք չենք ճանաչել պատերազմի ռիսկից եւ բանակցությունները փակուղի չտանելու այդ։ Չի, ինչու միջազգային հանրությունը չճանաչի։ Տեսեք, բոլորը գիտեն անգիր, որ Արցախի Հանրապետությունը կայացել է անթերի եւ համապատասխանեցրել է իր ճանապարհը ամբողջովին, թե ներպետական ժամանակին սովետական միության օրենքներին, թե միջազգային իրավունքներին, այն է ինքնորոշման իրավունքը։ Եվ ահա արի ուտես, որ միջազգային հանրությունը չի ճանաչում։ Մենք պետք է հստակեցնենք, ինչու է դա տեղի ունենում։ Դրա համար հիշենք, որ ճանաչումը դա ոչ թե իրավական քայլ է կամ գործընթաց է կամ հիմք է, դա ամբողջովին քաղաքական է։ Իսկ քաղաքականը դա ուղղակի, գիտեք, շատ անգամ այդ, երբ որ ասում են թիթեռի էֆեկտ, հենց քաղաքականության մեջ շատ անգամ ամեն ինչ լավ է, բան է, չի գնում է գործը, մեկ էլ տեսար, ուրաս ու գնաց գործը։ Այդպիսով որ մենք պետք է հասկանանք, որ այստեղ օրինակները մեզ համար լավ դերակատարություն կարող է չունենալ։ Մենք կարող ենք միայն մեկ օրինակ վերցնել, որը տեղի է ունեցել արդեն 21-րդ դարում, եւ տեղի է ունեցել ոչ թե Ռուսաստանի կողմից, գիտեք, հարաբերությունները արևմուտք Ռուսաստան, այլ տեղի է ունեցել բոլոր խոշոր պետությունների կողմից, դա Կոսովոյի օրինակն է։ Կոսովոյի օրինակը, եթե մենք լավ ուսումնասիրենք, ելի զերծմնալով նմանություններից, որովհետև այդտեղ նորից Արցախը ավելի դրական դաշտի մեջ է դիտարկվում, բայց Կոսովոյի հետ կապված մենք ունենք մի բան, որը ես սրտի ցավով պետք է փոքրինչ պատմեմ։ Ուրեմն, տարիներ շարունակ, դեռ Սումգայիթից սկսած, առաջին իսկ տուժածները, երբ որ նկարահանցում, ասում են,
Это же геноцид. Այսինքն այդ մարդիկ, ես ինքս Բաքվի ծնունդ եմ եւ այդտեղ եմ սովորել, մենք երբեք այդ խոսքը չենք օգտագործում, ավելին մենք մեր մեծերին ասում ենք, ինչ եք ասում, սրա բոլորովին ուրիշ են, սա ուրիշ ժամանակն է, ինչ հետամնացություն է, բայց առաջի իսկ գործողությունները մի անգամից բոլորին հիշեցրեցին, թե մեկը կարդացել է, թե պատմել է, это же геноцид. Եվ ի՞նչն է հետաքրքիր, հետագայում բոլոր ցեղասպանական գործողությունները Ադրբեջանի, ոչ թե մենք ենք սկզբից բնութագրել ինչպես ցեղասպանական, այլ արևմուտքը, առնվազն 3 հստակ ձևակերպումներ կային Եվրամիությունից, Միացյալ Նահանգների կոնգրեսից, կոնգրեսի կողմից եւ աշխարի շատ հայտնի գործիչներից, լինի գիտության, մշակույթի եւ այլն 120-ից ավել, որոնք օգտագործել են այդ եզրույթը, ասել են հայ ժողովուրդը 20-րդ դարում, 20-ի որ դա դեռ 90-ական թվականներն էին, անցած դարի երկրորդ անգամ հայտնվում է ցեղասպանական վտանգի ներքո։ Այդ ժամանակներից սկսած ձեր խոնարհծառան, մի խումբ այլ փորձագետներից, ինչ կապ չունի, ես ինչ պաշտոն եմ այդ ժամանակ զբաղեցրել։ Ես գտնում եմ, որ մեր քաղաքական վերնախավը պետք է ընդունի այնպիսի մի որոշում, այնպիսի մի օրենք վերջապես, հետագայում իր քայլերը համաձայնեցնելով այդ որոշման կամ օրենքի հետ, որտեղ Հայաստանը ճանաչում է բոլոր գործողությունները, որոնք արվել են Ադրբեջանի կողմից որպես ցեղասպանական գործողություններ, եւ սովետական Հայաստանը 90 թվականին դա արել է։ Հիմա ինչու եմ դա ասում, որովհետեւ 65 թվականներին, 60-ական մինչև 70-ականների սկիզբը աշխարհը ընդունում էր այն նորմը, որը կա մարդու իրավունքների, լինի քաղաքացիական, քաղաքական, լինի տնտեսական եւ այլն, առաջի մասը բաղկացած է մեկ հոդվածից, դա ժողովուրդների ինքնորոշման իրավունքն է։ Մինչ 70-ականների սկիզբը դա օգտագործվել է նախկինում գաղութային այդ երկրների հանդեպ որպես իրավունք ինքնորոշվել անջատվելով, անկախանալով։ 70 թվականին ՄԱԿ-ը իր 26-25 որոշմամբ ընդունել է մի բան, որ այլևս որոշել են, որ այլևս չկա գաղութատիրական եւ որևէ մի կարգեր որևէ տեղ, որ այլևս, երբ որ խոսում ենք ինքնորոշման իրավունքի մասին, ապա դա մեծապես ենթադրում է 70 թվականին բոլոր դեպքերում եւ անջատում, եթե վտանգ կա այդ ժողովրդի ոչնչացմանը, մնացած բոլոր նյութերը, եվրոպական, Վենետիկի խումբ, ԵԱՀԿ եւ այլն, բոլորը ասում են, ոչ, ինքնորոշումը դա այն նույն երկրի մեջ, որը մենք համարում ենք ծնող պետություն, դրա մեջ ինքնուրույն։ Գին Ալավերդյան, եթե մենք այսօր, այ դուք ասացիք, որ այս պարագային եւ նախապատրաստական աշխատանք է պետք կատարել, այսօր օրակարգում հարցը դրված է, այս պահին պահն է ընդունելու անկախությունը, նախիվարժ մցնել քաղաքական օրակարգը։ Դե այս պահին կա արդեն։ Չէ, այդպես չի, որ խոսում ես։ Ես էլի այդ նույն եմ ասած որոշումը պնդում է, որ մցրեք մեծ օրակարգի մեջ ազգային ժողովի, այդպես էլ ես չհասա դրան։ Հիմա այդ ճանաչման նորմը, օրենքը կամ բանը պետք է նախ եւ առաջ ազգային ժողովը մցնի իր մեծ օրակարգի մեջ, բոլորը պետք ունենան աչքի առաջ, որ դա օրակարգային, քաղաքական օրակարգի պաշտոնապես մցրած օրակարգ։ Բոլորը ասելով նկատի ունեք եւ միջազգային հանրությունը, նախ եւ առաջ Եվրոպան, եւ Եվրոպան եւ լայն առումով արևմուտքը։ Ինչու՞, որովհետեւ հենց Եվրոպան է ավելի բարձր նա եւ կիրառական առումով, եւ դաժե միջև անգամ տեսական առումով ավելի բարձր է գնահատում Հելսինկյան եզրափակիչ ակտի նորմերը,
Քան մակի օրինակ այդ նույն մարդու իրավունքների կոնվենցիաները։ Ես ձեզ պետք է ասեմ, որ ես այս օրերին նայում եմ եւ Ռուսաստանի, եւ CNN-ը, եւ Euronews-ը, որոշ անգամներ թերթերն եմ, գայքերն եմ այցելում այլ պետությունների։ Եւ պետք է ասեմ ձեզ, ի զարմանս, նախ եւ առաջ այդ ռուսական բաները, որ նրանք անընդհատ ասում են, որ չէ, որ վերջապես եկեք մենք տեսնենք, որ Հայաստանը օկուպացրել, հայերը օկուպացրել են Ադրբեջանի տարածքը։ Ապշելու բան է, գիտեք։ Իրենք տեղակատվական դաշտում շատ լավ են աշխատում։ Հիմա ինչ է արել Հայաստանը, որ հետրտես օրերին, որ այդ ամբողջովին սխալ եզրույթը դուրս գա շրջանառությունից, եւ ես ասեմ ինչու։ Անգամ մի 10 տարի առաջ կարող է մի քիչ շատ, այդպիսի տանուկ, Չարլզ տանուկ կա բանի, Մեծ Բրիտանիայի պատգամավոր է եղել Եվրամիությունում, ի պատասխան հարցի Ադրբեջանը, ինչու դուք գրում եք, որ օրինակ Ռուսաստանը օկուպացրել է Վրաստանի SS տարածքները, իսկ չեք ասում, որ Հայաստանը, նա շատ պարզ պատասխանել է, ասել է միջազգային հանրությունը, այսօրը, որ մենք խոսում ենք, չունի այդպիսի մոտեցում. Նա գտնում է, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը իր տարածքներով գտնվում է այն սահմանային վիճակում, երբ որ մենք պետք է ընդունենք հենց ոչ թե օկուպացված, այլ այդ վիճելի արդեն երկրորդ անգամ 20-րդ դարից սկսած վիճելի մի խնդիր, որը պետք է լուծվի։ Ես դա ինչի եմ ասում, անգամ այսօր չկա, դա ասված չի, բայց միթե հասկանալի չէ, բայց ինչի մասին է խոսում համանախագահները, ինչի մասին են խոսում։ Եթե դա օկուպացված է, որոշումը պետք է լիներ միանշանակ, ազատել օկուպացված տարածքները, այնինչ անգամ այն ՄԱԿ-ի որոշումները, որոնց մասին սիրում է առավել խոսել Ադրբեջանը, այնտեղ չի ասում Հայաստանի մասին, մեկ, խոսում է հայկական զինված ուժերի մասին, մեկ, երկրորդը, նա նախապայման իրապես ընդեղ կա, զինադադարը ամբողջովին, ինչը միշտ Ադրբեջանը խախտել է, դա չի նշանակում զուտ գործառութային խանգարում, դա այն էգզիստենցիոնալ, որ սիրում են ասել, այն հենց առարկայական խնդիր է, ինչու, հո դրա համար չեն ասում դուրս գա այդ զորքը, որ հետո Ադրբեջանը ինչ ուզի անի, խիստ հակարակը, ասում է դու ապացուցիր, որ կարողանում ես այդ նույն տեսության ներքո, որ եթե չես ուզում անկախանա եւ գտնում ես, որ դա քո տարածքն է, դու պետք է իրեն հետ լեզու գտնես, կարողանաս այդ բանը անես, մեկ, երկրորդը, անգամ մեր ոչ բոլոր փորձագետները գիտեն, որ պետք է օգտագործվի որոշ բանաձևեր եւ դա շրջանառության մեջ դրվի։ Առաջինը, Ադրբեջանը չի հանդիսանում Արցախի համար ծնող պետություն, parent state, ի տարբերություն շատ-շատ այլ օրինակների։ Երկրորդը, եւ երեք դա իդեպ ասվեց մի ռուսական փորձագետի կողմից, եւ երկրորդը, մինչ Ադրբեջանի, ժամանակակից Ադրբեջանի ճանաչումը, Արցախը ամբողջովին այ իմ ասած բոլոր համապատասխանություններով դուրս է եկել Ադրբեջանի կազմում, սկսած առաջին նախագահից մենք տանուլ տվեցինք այդ հաղթական քարտերը։ Շեշտենք, որ տանուլ տվեցինք բանակցությունների դաշտում։ Բանակցություններում, ես ասում եմ, որ մարտում ենք։ Չէ, նայեք, ես դա 91-ի վերջն է եղել։ Մենք այդ ժամանակներից մտցնելով Արցախի հիմնահարցը ամբողջովին պարտվողական եւ իրականությանը չհամապատասխանող հուն, մենք այսօր մտել ենք այստեղ, այն հուն, այնպիսի մի վիճակ, երբ որ աշխարհը խոսում է ադրբեջանական քաղաքագիտական լեզվով։ Տիկին Ալավերդյան, եթե մենք ճանաչում ենք Արցախի անկախությունը, ինչ տարածքներում ենք ճանաչելու, այսինքն այստեղ խնդիր չի առաջանում ազատագրված տարածքներում, գիտեք, որ ճանաչումը չի ենթադրում սահմանների ճշտում։
Այսինքն դա չկա այդպիսի պայման։ Ճանաչումը դա քաղաքական մի ակտ է, օրինակի համար։ Ռուսաստանն ու Ճապոնիան ճանաչել են իրար։ Այո, բայց իրենք ունեն վիճելի, չէ՞, Կուրիլյան այդ կղզիները։ Այսինքն ճանաչման ժամանակ չի ենթադրվում, որ դու ճշտում ես սահմանները։ Բայց մեր վիճակում բոլորովին մի այլ խնդիր կա։ Եթե մենք կրկնում ենք, չկարողանանք այսօրվանից սկսած, այն որ բաց թողած ժամանակն է թող անցած լինի, եթե չսկսենք մենք իրապես սկզբից աշխատել խոշոր խաղացողների հետ միջազգային հարաբերությունների մեջ, մինչև չաշխատենք հաստատությունների հետ, մինչև չաշխատենք ինչպես ասած շահագրգիր խավերի հետ շատ-շատ պետություններում, մենք այստեղ հաջողություն չենք ունենալու։ Դե ասում եմ, ոչ ոք մեզ չի միանալու։ Այստեղ չի միանալու, այստեղ դրա համար ամբողջովին, վերջերս շատ-շատ փորձագետներ ասացին, ամբողջովին այդ պատասխանատվությունը պետք է իր վրա վերցնի գործող իշխանությունը։ Ինչու՞։ Ոչ մեկս ամենա այդպես պայծառատեսնել չի տիրապետում ամբողջական այն տեղեկատվությանը, որին տիրապետում է միշտ գործող իշխանությունները, նրանք միշտ ավելի շատ տեղեկություն են, բայց քաղաքական կամքի դրսևորումը միշտ պահանջատեր է եղել ժողովուրդը այնպիսի պահերին, երբ որ դա հասկանելի կլիներ, օրինակի համար 92-ին 6-ին հունվարի, երբ որ հրճակվեց ազգային կներեք Գերագույն խորհրդի կողմից Արցախի անկախ հանրապետություն, 94 թվականին, երբ որ Սպիտակ ջրի վրա Բաքվի թերթերը գրում են Նյադադիմ Բաքու, երբ որ 2016 թվականին, երբ որ ամբողջովին խախտվեց, միակողմանի խախտվեց զինադադարը, եւ վերջապես 2020 թվականը, այսինքն այդ հարցը արդիականացվում է, պահը պիտի օգտագործել։ Եվ ես հիշեցնեմ, որ անձամբ ես եւ ժառանգություն խմբակցությունը 2007 թվականին է առաջարկել, որ ճանաչեն, ինչու, որովհետեւ արդեն գիտեինք, որ Կոսովոյի ճանաչման պահն է վրա հասնում, այսինքն նշանակություն ունի քո իրավիճակը եւ նախադեպը միջազգային։ Շատ դժվար կլիներ այդ ժամանակ վիճել Հայաստանի հետ, ինչու դուք ճանաչեցիք, բայց դուք ինչի ճանաչեցիք Կոսովոն։ Նախադեպը կար արդեն։ Նախադեպը կար, այո։ Տիկին Ալավերդյան նաև քննարկվում է միացման հարցը, այսինքն որպես ընդհացակարգային շարունակություն, անկախությունից հետո միացում, բայց նաև կա հակառակ մոտեցման կողմնակիցներ, որ հակառակը պիտի սկզբում միացումը լինի, որովհետև արդեն իսկ մենք միացած ենք, վերացնել այն խոչընդոտները, որոնք առկային, այսինքն շեշտադրում անել տարածքային ամբողջականության։ Եկեք փորձագիտական նայենք դրան, չկանգնեք ոչ այս կմեսքան։ Ինչ է նշանակում միացումը, ինչպես է արել, Ռուսաստանը միացրել է Ղրիմը։ Եվ ընկել է Ռուսաստանը, ընկել է սանկցիաների ներքո։ Ինչու, որովհետև կրկնում եմ, այս նույն նյութերի ներքո, այ 2011 թվականին ԵԱՀԿ-ն 18-32 որոշում է ընդունել, որով ասել է, որ գիտեք, ինքնորոշումը, դա ինքնորոշվի պետք է նույն Ղրիմը Ուկրաինայի մեջ, եւ մնացյալը քաղաքական, ուզում եք քմհաճյուք համարեք, ուզում եք բախեր, դա բախեր են Եվրոպայի ցանկացած մեծ պետության մեջ, մի 3-4 այդպիսի նախադեպեր կան, երբ որ ուզում են առանձնանան իրենցից, դրա համար իրենք իրենց այդ Հելսինկյան եզրափակիչը դարձրել են ավելի բարձր մակարդակ։ Այստեղ ասում են, ինչ կախում կա, այսինքն մենք մեր ներքին վարչարական հարցերն ենք այստեղ։ Չէ, նայեք, դուք հաստատելու եք, դուք հաստատելու եք Ադրբեջանի մոտեցումը, որ դուք եք օկուպացրել այդ տարածքը։ Մենք մեր տարածքային ամբողջականությունը։ Չէ, նայեք, նայեք, դա ես կրկնում եմ։ Ես ասում, ես չեմ վիճում, ասում եմ, եթե դուք միանում եք այսօր, դուք ապացուցում եք, որ Ադրբեջանը ճիշտ է ասում, որ դա Ադրբեջանի եւ Հայաստանի կռիվն է, եւ այստեղ Հայաստանը բաց է թողել այս տարիների ընթացքում մի հզոր փաթեթ փաստաթղթերի, այն է 18 թվական, 19 թվականին իրապես տարածքները, որոնք 3 անգամ գրեթե շատ են, քան այսօր զբաղեցնում է Արցախի հանրապետությունը,
ազգերի լիգայի կողմից ճանաչվել են վիճելի, ընդ որում միջև Ադրբեջան, Հայաստան։ Ես միշտ ասել եմ, մենք չունենք տանուլ տված դաշտ, մենք ունենք տանուլ տված պես իրավիճակ, երբ որ չենք ուզում աշխատել։ Այսինքն, եթե մենք վերցնում ենք այդ ճանապարհը, նշանակում է այդ ամբողջ փաթեթը, որը գալիս է 18-20 թվականներից, պետք է արդեն իսկ պատրաստ լիներ բոլոր ատյաններում, բոլոր հարթակներում, էլի կրկնում եմ այդ դիվանագիտական կորպուսը աշխարհի, ՄԱԿ-ի, ԵԱՀԿ-ի, Եվրոպայի խորհրդի, նրանք պետք է այդ փաթեթը ունենային իրենց ձեռքին վաղուց, որպես այն տարբերակ, որ գիտեք ինչ կա, սա պատմական բան է, դեռ նկրտում էլ չի։ Հենց այն ժամանակ, երբ որ դեռ անկախություն էր, այսպես ասած ավելի քարոզ, այդ փաթեթը պետք է տարածվեր։ Ինչու, որովհետև դու ասում ես, գիտեք ինչ կա, կամ անկախանում է, սա կոմպրոմիս է այսօրվա վիճակով, կամ նա եկեք վերադառնանք այն վիճի մեջ, որտեղ Հայաստան Ադրբեջան է, չի արվել եւ դա։ Այսինքն, եթե դու այսօր, չասեմ զրոյից, մաքուր թերթից առաջարկում ես քո ամբողջովին, կրկնում եմ, շահեկան քարտերը, դա քո իմացությունն է, ոչ քաղաքական եւ աշխարհակաղաքական առումով դու ունես այս ուժեղ պետությունների մեջ, չունես դաշնակից, ոչ էլ դու փնտրել ես այլոց, օրինակի համար, եթե ճանաչում է Հայաստանը Արցախին, Կիպրոսը կճանաչի, չէ՞ որ ինքը ամենա շահագրգիր երկիրն է այդ վիճակում, իր մի մասը Թուրքիան ճանաչել է։ Չէ, նայեք, ես կրկնում եմ, ես հարցեր եմ տալիս, ամբողջովին կասկածի տակ չէ, որ դնում եմ։ Ես ասում եմ, նախնական աշխատանք արվել է, գոնե, ես ամենաառաջի դեպքը Հունաստան, Կիպրոս, հա, արաբական որոշ երկրներ։ Եվ Ալավերդյան, այսինքն, եթե ես էլի կրկնեմ ինչ-որ, եթե չեք աշխատում այդ դաշտում, մի նախաձեռնեք ոչինչ, եթե աշխատելու եք թեկուզ, կարելի է նախաձեռնել, բայց կրկնում եմ, կա այդ ճանապարհը անցնելու, եւս կա մի տարբերակ, ճանաչել Արցախի իշխանությունների ամբողջական օրինականությունը եւ լեգիտիմությունը։ Ես կրկնում եմ, տարբերակներ կան։ Դա այլ բան է, անկախ թե դա պատկերացրեք շատ ավելի կոմպրոմիսային մեղմ, այդ զգուշացումը, մենք ձեզ ասում ենք, բայց եւ դա անհրաժեշտություն է բոլորովին այլ տեսակետից։ Երբ որ ասում են, չի ճանաչվել Արցախը, ասում ենք, Հայաստանը իրեն չի ճանաչ, այսինքն Հայաստանն էլ է կասկածում օրինականության եւ լեգիտիմության մեջ։ Դա խարան է մեր ճակատին։ Բանակցությունների սեղանին մեր վերադարձը ինչպես եք պատկերացնում եւ պատկերացնում եք թե ոչ, որովհետեւ ըստ էության արդեն 30 տարի է փակուղի է մտած, ինչքան էլ մենք ասենք, որ ինչ-որ բաներ տեղի են ունենում։ Եվ այս պահին հանգուցալուծում ինչպես եք տեսնում, մեր կողմից կա դրամադրվածություն գնալու միջևերջ, ինչ է ենթադրվում միջևերջ։ Ես այո, ես մի քանի անգամ արդեն այս օրերին ասել եմ, որ մեր Պանզալի բանակները այսօր երկու խնդիր են լուծում, կամ այսօր հիմնականում Արցախի բանակն է աշխատում, իսկ Հայաստանի բանակը, այսպես ասած, կանգնած է թիկունքին, եւ դա անշուշտ և քաղաքական գործոն է, և ռազմական։ Հիմա ինչ է անում այսօր Արցախի բանակը։ Արցախի բանակը երկու հարց է լուծում։ Նախ եւ առաջ նա պատերազմում է, զսպում է այդ ագրեսիայի, լկտի ագրեսիվ այդ գործողությունը։ Այսինքն առաջինը անվտանգության հարց է։ Անվտանգ, այսինքն նա փաստոր ուղղակի, ինչպես ասում են, կռվի մեջ է, կռիվի անում։ Երկրորդը նա ապագա մեկ է, ոչ մի պատերազմ հավերժ չի տևում, ոչ մի բախում, ոչ մի զինված գործողություն չի տևում հավերժ, մեկա պտի ինչ-որ մի պա դադարեցնեն։ Նա մեզ համար այսօր ձերք է բերում այն դիվիդենդները, այն քարտերը հաղթական, որով մենք ոչ թե նորից մտնենք այդ պղտոր ջրերը, դուք հիշում եք լավ, ես միշտ ասել եմ այդ մադրիդյան կներեք պիղծ սկզբունքների դաշտը, այլ գալիս են նոր, այո, բայց մի բան, մի հրաժարվեք համանախագահների այդ ֆորմատից։
Ես պետք է ասեմ, որ էլի քչերն են Հայաստանում թեկուզ եւ հայությունը երեւի գնահատում այդ կարգավիճակը այդ միջնորդական խմբի։ Աշխարհում կան տասնյակ։ Այս պահին մենք ինչ ենք տեսնում։ Նայեք, նայեք, տասնյակ կան բախումնային կամ կոնֆլիկտային վիճակներ, որևէ մեկում այդ բարձրաստիճան մակարդակով չկա այդպիսի միջնորդքում։ Պատկերացնում եք, 5 մշտական անդամ պետություններից, խոսքը գնում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ, 3-ը այդտեղ ներկայացված են։ Հասկանում եք, եթե մենք մինչև հիմա չենք կարողացել աշխատել, ես չեմ ջնջում ոչ մեկի գործը, ինչքան արել են, լավ են արել, բայց դա քիչ էր, մեկ, երկրորդը, եւ մենք պետք է դա հանկարծ չհրաժարվենք դրանից, ինչու, որովհետեւ անկախ ձեզանից դուք էլի մտնում եք ադրբեջանական քաղաքագիտական այդ մտախաղացումների մեջ, ՄԱԿ տանի եւ այլն, հիշում եք ՄԱԿ-ը ընդունել է մի որոշում զուտ իսլամական պետության անդամ պետությունների կողմից, մնացածները չեն քվյարկել, ուրիշները դեմ են եղել, բայց դա համարվում էր որոշում, ու հետո եկան ստուգելու, այսպես կոչված օկուպացված տարածքներում բնակվում են, թե ոչ։ Այսինքն դա վտանգը այն դաշտում, որը ՄԱԿ-ի անվանվում, ընդունել, որտեղ այդտեղ գործառութային այնպիսի նորմեր կան, որոնք կարող են ավելի վտանգավոր մեզ համար լինել։ Այո, անվտանգության խորհուրդը միշտ ավելի ծանրակշիռ է, բայց այդտեղ էլ, բացի այդ 5 մշտականից, դեռ 9 լինում են ժամանակավոր, հա, ամենակ։ Այնպես որ այդտեղ զգուշությունը եւ ռացիոնալ մտածելակերպը, խելքը, ոչ թե պրագմատիզմը, ինչը ես միշտ մերժել եմ։ Պրագմատիզմը, գիտեք, հարմարվել այսպես կամ այնպես։ Իսկ խելացի ռացիոնալը, ասում է, դու հաշվարկի, և դու բեր քո օրակարգը։ Տիկին Ալավերդյան, մենք մեր օրակարգը կարող ենք պարտադրել որ դեպքերում։ Ես տեսակետներ եմ հանդիպում, որ պիտի տարածքներ գրավենք, նոր եթե տարածք չգրավենք, չէ։ Ես չսիրեցի այդ խոսքը գրավել։ Սիրելներս, ուրեմն։ Դա մեր տարածքն է։ Մենք այս տարածքները չեն պատկանում Ադրբեջանի միջազգային իրավունքի կոռեկտարումով։ Դրանք կրկնում եմ, դրանց վերջի կարգավիճակը վիճելի տարածք է։ Այո։ Ոչ ես առաջարկում նախագահ Արցախի ասել, պատերազմ եք ուզում, պատերազմ ստանալու։ Այո, այսինքն մենք պետք է հասկանանք, այո, մենք պետք է ունենանք այո տարածքային, այո ռազմական մեր ունակությունների պարզ առավելությունը, ընդ որում այսօր մենք ունենք մի հնարավորություն, դա Թուրքիան էլ է միացել, եւ մենք պետք է այսօր հստակեցնենք, եթե մենք Թուրքիային չառանձնացնենք միջազգային հանրությանը ճիշտ իրազեկելով եւ ի դեպ որ նրանք պարտադրեն, մենք այստեղ կունենանք ավելի երկարատև, ավելի ծանր կորուստներ։ Հասկանալի է, Տիկին Ալավերդյան, այսինքն պիտի ունեն այս հաջողությունները նաև կարողանան ամրագրել դիվանագիտական դաշտում, այստեղ է կարևորը։ Բայց եթե թե ունենանք, էլի, տեսեք, ես ինչից եմ անհանգիստ։ Ոդ պատկերացնեք, որ ամեն ինչ ունեցան։ Կներեք 94 թվականին մենք ինչ որ ունեցել ենք, այն ունեցել ենք։ Հետո մսխեցինք մենք դիվանագիտական դաշտում։ Կրկնում եմ, բավականին շատ գործ արվեց, մի խոսք մտցվեց բան, բայց դա բավական չէ, որովհետև 91 թվականի հիմքերով են ծնվել այդ մադրիդյան կներեք պիղծ սկզբունքները։ Մենք պետք է կարողանանք հստակեցնենք, որ մենք ասում ենք ոչ թե լավն են կամ վատն են սկզբունքները, նրանք չեն համապատասխանում իրականությանը։ Շնորհակալություն, Տիկին Ալավերդյան։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստատիտողներ, մենք շարունակում ենք հետևել իրավիճակին եւ փորձում ենք վերլուծություններ անել, նաեւ հասկանալ, թե դիվանագիտական դաշտում ինչ կարեւոր անելիքներ կան այս պահին, կհանդիպենք։